Ընդդիմությունը այս ողջ ընթացքում քննարկում է մանդատներ վերցնել չվերցնելու հարցը։ Այսինքն իրանք դիմել են Սահմանադրական դատարան, առավոտից իրիկու քննարկում են մանդատները վերցնեն, չվերցնեն, վերցնելն ա ճիշտ թե չվերցնելն ա, բայց ինչ մանդատ են վերցնում կամ չվերցնում։ Այսինքն եթե Այսինքն իրանք դիմել են, որ ընտրությունների արդյունքները անվավեր են, բայց իրանք քննարկում են մանդատ վերցնել չվերցնելու հարցը։ Վերցնեն մանդատը, ինչի մանդատը վերցնեն թե չվերցնեն։ Բայց ինչի չեն սպասում Սահմանադրական դատարանը որոշում կայացնի, նոր որոշեն մանդատը վերցնեն թե չվերցնեն։ Հետևաբար նույն տրամաբանությամբ էլ մենք այդ քննարկումն ենք անում եւ այդ հարցին պատասխան վերցնել չվերցնել մենք ունենք եւ հաջորդ հարցերն ենք քննարկում։ Այդտեղ որ անտրամաբանական որևէ բան չկա, իսկ 2018 թվականից առաջ տեղի ունեցած բոլոր ընտրություններն են 96-ից 2010 մինչև 2018 թվականի բոլոր ընտրությունները կեղծվել են, բացառությամբ 1999 թվականի, երբ ժողովուրդը իր կամքը արտահայտելու հնարավորություն է ունեցել, չնայած այն ժամանակ էլ եռագլուխ պատերազմի եռագլուխ կուսակցության ներկայացուցիչները իհարկե կեղծել են ընտրությունների արդյունքը։